Հարցի համար պատգամավոր խոսրով Հարությունյան, համեցեք պարոն Հարությունյան։ Պարոն Սարգսյան, անշուշտ շատ դրվատանքի արժանի նախաձեռնություն է, հատկապես գյուղական վայրերում շինարական աշխատանքի, շինարության այդ շուկայի արշուրացման համար շատ էական նշանակություն ունեցող։ Սկզբունքորեն երկու ձեռքով, ինչպես ասում են, պաշտպանել ենք, բայց մի քանի հստակեցում ենք։ Որքան ես եմ հասկանում, խնդիրը կանում հետևյալը։ Մենք փորձում ենք առանձնացնել այն օբյեկտները մեր պատկերացմամբ, որոնց շինարարության կատարումը լիցենզավորում չի պահանջում։ Այսինքն կարող է թե լիցենզավորված անձը շինարարություն իրականացնել, և նաև ոչ լիցենզավորված անձը։ Ես այդպես եմ հասկանում խնդիրը։ Եթե այդպես է հարցը, սա անթուպ բացում է շուկան և հնարավորությունները ընդ որում շինարարության ոլորտում զարկ տալիս փոքրը միջին ձեռնարկատիրությանը։ Մինչդեռ ձեր ձևակերպման մեջ այս բարանալություն դուք բացառապես վերապահում եք սեփականատիրոջը, խոսպոսլը, տնտեսական կարգով իրականացվող, հա, այնքան սեփականատիրեր կան, որ նույնիսկ չեն էլ պատկերացնում, թե ինչպես պետք է անեն, բայց փոխարեն ունի մի հարևան, անաձ ձեռնարկատեր, որը կարող է վերցնել մի քանի հոգի բանվորներ վարձել և աշխատանք կատարել։ Ինչու ենք մենք սահմանափակում սեփականատիրոջով, որտեղ եթե դուք կրկնում եմ, ֆիքսում եք սեփականատիրոջը, դուք սահմանափակում եք շուկան, դուք սահմանափակում եք շինարարության ոլորտում նախաձեռնություն, այդ թվում նաև փոքր միջին ձեռնարկատիրական նախաձեռնությունը։ Մինչդեռ որքան ես եմ կարողանում գնահատել, և արդարև դա այդպես է, կամ դուք սահմանում եք այն օբյեկտները, որոնց սեսմականության տեսանկյունից, շինարարության ներկայացվող տեխնիկական պահանջների տեսանկյունից դրանք շատ կարևոր չեն, և դուք գտնում եք, որ այն կարող էր կատարել նաև ոչ լիցենզավորված, այսինքն լիցենզիա չունեցող անձը։ Արդյոք այսպես չպետք է լիներ հարցադրումը, կուզենայի ձեր մեկնաբանությունը ասել։ Երկրորդը, ես գիտեք, ես նույնպես այն կարծիքին եմ, համաձայն լինելով ձեր քաղաքային բնակավայրերի վրա տարածելու այդ մտավախությանը, սահմանափակումներին, այդուհանդերձ համաձայն եք, որ որոշ օբյեկտների մասով կարելի էր քաղաքային բնակավայրի վրա էլ տարածել, օրինակ ասենք թե նույն ավտոտնակները։ Ես առիթ եմ ունեցել կարուսել մեր Բաքու ավտոտնակ, և սարսափելի դժվարություններ, էլ շինարարության օրագիր, էլ ծրագիր, էլ չգիտեմ, այնքան բաներ են պահանջում, որ ավելի մտածում ես, ավելի չկարծես, քան թե կարծես, կամ ավելի ճիշտ, մենք այդ բոլոր պահանջները չենք կատարում, այլ շատ գեղեցիկ փորձում ենք դա շրջանցել։ Հետաբար միգուցե այս կոնտեքստում նաև քաղաքային բնակավայրերում որոշ օբյեկտների շինարարությունը նույնպես ազատել լիցենզավորված, լիցենզավորման նկատմամբ պահանջ ներկայացնելու անհրաժեշտությունից։ Ձեր մեկնաբանությունները կուզնայի, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես ասեմ, որ եթե նշված օբյեկտները սեփականատերը կուզենա ընտրել լիցենզավորված կազմակերպություն և անել, դա իր իրավունքն է, այսինքն ինքը այստեղ որևիցե խնդիր չկա։ Ինչ վերաբերվում է, պարզապես այստեղ ընտրված են ցանկով ամենահաճախ կիրառելի և այնպիսի ուրեմն օբյեկտներ, որոնց մշակումները մենք պատրաստ ունենք և պատրաստ ենք տրամադրել բոլորին, ունենք մշակված տիպային աշխատանքային գծագրեր։ Ինչ վերաբերում է քաղաքային բնակավայրերին, Երևան քաղաքի մասով չի քննարկվել, մյուս քաղաքների մասով քննարկվել է, և պետք է այստեղ մենք մինչև հաջորդ ընթերցումը մտածենք դրա մասին, փորձենք լուծումներ տալ։ Արձագանքի անհրաժեշտություն կա՞, խոսրով Հարությունյան, համեցեք։ Պարոն Սարգսյան, մեկ դիտարկում և մեկ առաջարկ։ Մենք ըստ էության հանում ենք ցանկից ոչ թե օբյեկտները, այլ տվյալ օբյեկտների նկատմամբ, դպալ օբյեկտների շինարարությունը, շինարարության գործունեությունն է, օբյեկտները չեն, խոսքը վերաբերվում է այդ օբյեկտների շինարարության իրականացման գործընթացին, սա մեկ։ Երկրորդը, ձեր ուշադրությունը ուզում եմ սևեռել այդուհանդերձ հետևյալ օրենքի նախագծի հետևյալ բառակապակցության վրա։ Օրինակ նախատեսում, ոչ ձեռնարկատիրական նպատակով սեփականատիրոջ կողմից կառուցվող, այ ինձ սա է մտահոգում,
որ ինչու ենք մենք սահմանափակում ոչ ձեռնարկատիրական նպատակով սեփականատիրոջ կողմից կառուցվող, եթե մենք ըստ էության ուզում ենք շուկան բացել, ապա եկեք ընդամենը գրենք, որ այս օբյեկտների համար շինարարությունը ազատվում է շինարարության նկատմամբ լիցենզավորման պահանջ, չի ներկայացնում անկախ մեզ, թե դա ով է կառուցում, սեփականատերն է կառուցում, ով է կառուցում, ով ուզում է թող կառուցի, մեզ դա չի ներկայացնում։ Գյուղական սա այո Աննախար գուցե այո փոքրինչ հետո միասին հստակեցնեք այդ խնդիրը այո հա Շատ լավ, եւ մենք եւս մեկ հարցի հերթագրված պատգամավոր ունենք Միքայել Մելքումյան, համեցեք պարոն Մելքումյան։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, ես էլ միանգամից ուզում եմ